շատ սիրելի բարեկամներ ձեզ, եթե Վովան, մենք այսօր շարունակելու ենք դիտել ոչ թե Skywars, այլ Hunger Games, որ Skywars չգտա, որ ճիշտ ասեմ, ապուշություններ էին ու կրկնությունները, դրա համար որոշեցի Hunger Games նկարել, հուսով եմ գիտեք այդ խաղավորնը, մարդիկ այսպես թմով շարվում են, հետո հարձակվում են սունդուկների վրա, վեկալում են ու մարդկանց սպանում են, ով վերջում մնաց, այս թիմի մասին էր, ուրը, ոնց ասեմ, ուրը այդ թիմը, հենց, ով վերջինը վիժի, ամենավերջինը մնաց, ուրեմն ինքն է գրում, սես կասեմ, բայց քաղաքեցի առանց թիմովի խաղակ, կյանսը կջող եմ ու որ թիմի մասինը, նայք, այս ենց ասենք, հապո, այո, ծխում են իրար է, սե ես կասեմ ոչ ինչ ընթացքում, այո սրա մասինը ժողովուրդ, ու մեկ է դրա այդ միատ աղջիկ կարիշում եք, այդ դրա մասին, լավն էր բայցը, շորդ լայք դրեք, բաժորդագրվեք իմ ալիքին, դրա համար որ Skywars չգիտա, իշությունները վերնագիրն է սխալագրել, ոյ, այս սրա մասինը, որ լուկով մարդու մասինը, այս մանը, սի արբիտեր 6-17 է, գիտեք, ոյ, արբիտերում էր, այսի իրատ հիս չի, ոնցոր, ոյ, պու, իրա, Ավեք սատկացրակ իրար էր են չէ կայն արը, ուղ, սպան այդ աղջիկը, ինը այդ հրավջուրը թախակ, to be continued, շարնակությունը, կդիտենք, լորդ է ստոպ եմ, տալի շարնակությունը այսը կդնեմ, առորջ ամենք շարնակում եմ, դրոս ես մի քիչ հետ դրեցու, Եվա այս բաղնա, երբ որ ինքը ծովի մեջով կախավ, աջիշտ գետի, կավ ստեմի տե, այսը ես իրա ընգերը ծուցկը տամովա, ում մասինա, սրա մասինա, դե դուք արդեն գիտեք, ու մեկ էլ հեսա ծուցկը տամ, այս սրա չէ, սիրա տես չարա, Այստ էլ արը, սակաս, չէ, ճան ես, ճան ես արը, չխուպ ես, հան, սիոր մեր արը, իյա, ավում եք է սրա մասին աժորդ, այդ աղջկա մասին ու ես տղու, հեն անա հիշումա թե ինքը ինչ արեց, Նշեց, սյա, լուկը վեկարեց, ստրելաները ունի, թույնը են վեկալում, երկուսով սաղեն ծխում են կարդասաց, Մայք անստեղ, այս մեկը մերավ, այս էր այդ մեկը պախավ են է, սանցից, այկու, չանելու, ավջ գետը, գիտեք այդ ինչ լավա կրվում, սանց այդ էվում են աշկիս, սխեք արա սաղին, ասմա մի կրակելը, դրանք ինչ են ահում, այմա կրակի, երկուսնը նույն մարդուն են կրակում, այդ ամունը վատը, թվա երկուսնը երկու է, տարբեր մարդկանց են կրակի են, կիչ վայմով թովրն է, մեկ է նեկին կրակի, մյուսնան են մյուսին կրակի, դա բուլ են արը, վա, հեկալ կերախ չի,
Всё, да, в катакаринг форцов. Има. Тынак, хайдё, ма ничего, да. Ма, артына работа. Я! Тоже шопар думай надо, артын. Ух, има тынак из лав карвога. Маки хэро блиновка карьер, кусна шот лавы карвога. А четыре кнэ. Мы касаем мейка и кусы дэнсы. Она рари стэсово. Нас макес петка дуари. Сэ цана эробин арцан ма. Он сэр ира цара нальне. Дэнсэ кабы. Хара хэп. Арспан эйдар эробин. Стура вордиш кэтар. Мэн хакарак тэр. Все эти пригучести, ахаме, а? Пригучести. Че, че хаме? Я, да. Ой. Кава? Арвес. Миамид. Это срамыш цары вран. Хапе, эсо. О, эсо джогела срам цары вран. А, джогера, вон срак цары врайн. О, че вары санкар цары? О, пушки ада. Иш. Все. Мэра вайти. Карай, кара. Злав спауни дыра. Шат хазор кимен эльксо. Я знаю, что Херобин сейчас спаун. Ай, стык, гляд, скрива. Эйркус, эйркус, идем. Абассар, бам, амэн. Абассар уже лов. Ай, чё не кинка табора, бать, зато на ранке лавин кру. Ай, апушалес. Керахчин. Чану. Смайкл экинг стыда. Ой, чёрт. Чёрти. Эн это вез бейни. Да это в караке цвере, воры ленцани ира вода. Воры ира вода ищни это. Это ахчикан кцет ира мешки вода, он копал это ахчикан мешки. Стрела. Вайси на крики вейкален. Ай, ты, все, я на самом деле умудряю это ведь. Все, ага, свеч. Сахка, ну, я не знаю, умудряю это ведь. Бати мне рад на лице, не ортовченко, да? И я? О, вот ты сахчик джонки. Ну, перевера. Ставил хэхчик ток один, а здесь грхин. Это лёг. Вейкал, арак. А здесь чё вейкал, а сара, иди дам зуйки. Опрес. Опрес, уваки, дэва. И пляристы, да? Кейр. Вот с хумора, сэр. Что здесь? Кейр, да. Кейр, да? Цзуки, шлав. Раду вейкал, или раче это час вейкал. Ой. Ару? Ой, че вейкал из арте, ну ша. Кайца чек зачаровать арец. Эрке за его чхарас.
արդեն դու խոացել ես, հա։ Կողով է ռուբլին սպանի։ Պաստորեն։ Կայցակի ձաչրովածը պրծավ չեմ ջողում։ Սարդեն թրովա չեմ։ Հազ։ Ե միապտուր վսը միապտուր միատուկ վսը միապտուր։ Իշկա։ Ե։ Հան ես այլ ուչխար։ Աղջիկ ջան, դա շուտ անեիր։ Շուտ անեիր դա, էլի։ Դա ամուր։ Պրոստո դա ամուր։ Մըքը գետ հայ պիքսել գետ նետ։ Սուրվիվալ գեմս։ Ահը։ Այս տել սնց անում էր նա գրում չեն ժողում։ Սյո։ Սնց անում էր նա գրում, ով կուզես անում էր նա առաջ ենք տարի։ Ինչ էր նրա անունը։ Ֆրեդիսը։ Ապուշ է նա Ֆրեդին։ Ուրի Ֆրեդին Y-ով ագրում։ Սյո կարին իրանք։ Հի այս առողջացել է։ Այս բան ախմցրել։ Սյո։ Հիակ նստած են արև սրայն արև։ Նայում են արևային չոտրամ։ Լա ժորջան, այսօր վամար այսքանը լայք դրեք, վաժորդագրվեք իմ ալիքին, կտեսնվենք, հաջո։